Սիրելի հայրենակիցներ, ներքաղաքական վերջին զարգացումների ֆոնին մի քանի հրատապ հարցի կպատասխանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը, շնորհակալ ենք հարցազրույցի համար, այստեղ են 5-րդ ալիք հայկական երկրորդ հեռուստաընկերությունների Երևան Today-ի, News-am-ի եւ Ժողովուրդ օրաթերթի իմ գործընկերները, առաջին հարցը գործընկերներից թույլտվությամբ տամ ես, պարոն նախագահ, կենտրոնական ընտրական հանձնաժողովը երեքշաբթի տվել է ձեզ անձեռնմխելիությունից զրկելու եւ ձեր նկատմամբ քրեական հետապնդում հարուցելու համաձայնություն 22 տարի առաջվա 2004-ին առնչվող ինչ-որ գործարքի պատմություն են մեջ բերել, փորձում են կապել ձեզ հետ, չնայած ձեր փաստաբանները պնդում են, որ այդ գործարքը որևէ կերպ չի կարող առնչություն ունենալ ոչ ձեզ հետ, ոչ ձեր ընտանիքի անդամներից որևէ մեկի, որովհետև հավանությունը տվել այն ժամանակվա կառավարությունը եւ չի վիճարկվել։ Այդ գործով արդեն հարցաքննվել եք եւ ձեր նախնական գնահատականը գործին։ Գործը ուղղակի աբսուրդային է եւ կապված է երևի իմ Հայաստանից 3 օրում մեկնելու հետ, ուղղակի շատ արագ, ասենց 2 օրում գործ են ստեղծել, որովհետեւ 3 օր առաջ լրատվամիջոցների հարցմամբ ին վրա որևէ քրեական գործ չկար, հետո 1 օր անց պարզվեց, որ այդպիսի գործ արդեն կա, այդ գործով այո հրավիրվել եմ հակակոռուպցիոն կոմիտե, ծանոթացել եմ, աբսուրդ է ուղղակի, նույնիսկ չգիտեմ թե ինչ ասեմ։ Դուք ավելի գործեայության հետ կապած ինչ-որ Էության մասին ինչ-որ բան կուզենաք ասել։ Նայեք, ամբողջ այդ մեղադրանքի մեջ միայն իմ գործողությունը, որը ուղղակի նկարագրված է, դա այն հանգամանքն է, որ ես որպես նախագահ 2004 թվականին վավերացրել եմ կառավարության որոշումը։ Վերջ։ Ուրիշ որևէ գործունեություն, որևէ կապ իմ հետ այս ամբողջ պատմությունը չունի։ Ուղղակի ստե խնդիրը հետևյալ է մեջ է, այն ժամանակվա սահմանադրությամբ 95 թվականին ընդունված սահմանադրությամբ նախագահ վավերացնում էր կառավարության որոշումները։ Դա պարտականություն էր նախագահի։ Եվ ոչ թե հաստատում, ես այստեղ հատուկ ուզում եմ նշել, որովհետև քննիչի հետ խոսալուց ինքը փորձեց կիրառել այդ բառը, դուք հաստատել եք որոշում։ Նախագահ չի հաստատում կառավարության որոշումները։ Նախագահության այն կարգավորումներով սահմանադրական պահանջեր վավերացնում է։ Սա նշանակում է մեկ բան. դու կապ չունես բովանդակության հետ։ Դու վավերացնում ես, որ դա իսկապես կառավարության որոշում է եւ վավերացնում ես, որ դա հրապարակվի։ Սա ինձ հասկացաք տարբերությունը եւ բոլոր կառավարության որոշումները 95 թվականից մինչեւ 2007 թվականները վավերացվում էին նախագահների կողմից։ Այդպիսին է սահմանադրական պահանջը։ Նշված գործի էության մեջ ինչքան դեր ունի այն, որ ձեր որդին հետագայում արդեն երբ դուք որևէ պաշտոն չէիք զբաղեցնում, ինչ որ մասնեբաժ է թե ձեռք բերել, թե որը կապ ունի այդ գործարքի հետ, ինչ որ կերպ առնչվել է դրան։ Գործի էության մեջ կա դրա մասին որևէ Ընդհանրապես ոչինչ բան չկա, որևէ կապ չկա։ 2009 թվականին այդ գործարքը կատարվեց այդ ընկերության հետ։ Ես նույնիսկ չեմ ուզում անկեղծ ասած sense մտնել մանրամասնությունների մեջ, որովհետև ոչինչ չեմ տիրապետում։ Չեմ տիրապետում, չեմ էլ հասկանում, թե ինչ կապ ունի իմ վավերացումը այդ կառավարության որոշման, ինչ կապ ունի հետագա այդ զարգացումների հետ։ Որևէ կապ քրեական գործում ուղղակի չկա։ Եվ մի բան էլ ես այդտեղ անպայման ավելացնեմ, չվավերացնելու տարբերակ սահմանադրությունը չի նախատեսում։ Չկա որևէ ընթացակարգ, որը նկարագրում է, թե ինչ է կատարվում կառավարության որոշման հետ, եթե դա չի վավերացվում։ Չկա ուղղակի այդպիսի որևէ օրենքով կամ սահմանադրությամբ արձանագրություն։ Գիտեք ինչին է նման, երբ օրինակ օրենք է ընդունում ազգային ժողովը, հետո նախագահ ստորագրում է այդ օրենքը հրապարակվում է։ Շատ նման է այդ գործընթացը, շատ նման է կառավարության որոշումների հետ։ Կառավարությունը այն կարգավորումներով ուղղակի սահմանադրության մեջ գրած էր, բաղկացած է կառավարությունը վարչապետի եւ նախարարների, բաղկացած է կառավարությունը եւ այսպես ասենք նախագահը կառավարության նիստերին, կառավարության որոշումներին ձայն չուներ։
Հենց սա էր տարանջատում նախագահի ինստիտուտը գործադիր իշխանությունից։ Նախագահը գործադիր իշխանության ղեկավարը չէր։ Եվ այդ որոշումները պատրաստվում էր կառավարության շրջանակներում, ընդունում էր կառավարության կողմից եւ կրկնեմ, ընդամենը վավերացվում էր նախագահի կողմից։ Եվ վավերացնելը չի նշանակում դու համաձայն ես, համաձայն չես, բովանդակության ընդհանրապես կարող ես ուղղակի դա կա կապ չունի, դու չես էլ մտնում այդ բովանդակության մեջ։ Եվ ավելին ասեմ, շատ հստակ գրած էր, որ պետական գույքի կառավարումը դա կառավարության պարտականությունն էր, ոչ թե նախագահի։ Եվ սա որպես միայն փաստ հազարավոր որոշումներ ես, ասենց ասեմ, 95 թվականից մինչև 2007 թվականը Լևոն Տեր-Պետրոսյանը եւ ես որպես նախագահ վավերացրել ենք բոլոր կառավարության որոշումները, բոլոր անխտիր։ Չես կարող չվավերացնել, կրկնեմ, որովհետեւ չկա չվավերացման, այսպես ասենք, ինստիտուտ։ Եվ սա բերեր կապել այս ամեն ինչի հետ։ Իրականում դա այն ժամանակվա կառավարության եւ ամենից որոշումն էր, որովհետեւ այդ որոշման շնորհիվ փրկվեց տենիսի զարգացման հանգամանքը ընդհանրապես։ Հակառակ դեպքում այդ տարածքում երևի մի 4-5-20 հարկանի շենք կկառուցեին մինչև այսօր, հատկապես այս իշխանությունը։ Պարոն նախագահ, դատախազի միջնորդությունը հաջորդեց այն հանգստին, եւ որ արգելվեց ձեր ելքը Հայաստանի Հանրապետությունից, իշխանական լրատվամիջոցները տարածում էին, որ կանխել են Ռոբերտ Քոչարյանի փախուստը Հայաստանի Հանրապետությունից։ Նախ ինչպես եք արձագանքում այս փաստին, եւ երկրորդը ԱԱԾ-ից արտահոսք այդ կադրերի, որ արագ տարածվեց, երեկ էլ Փաշինյանը հայտարարեց, որ ԱԱԾ մարմինները, եթե ունեն իրավասություն այդ նյութերի հետ, կարող են հանգիստ հրապարակել եւ խնդիր չկա։ Արդյոք խնդիր չկա, երբ ԱԱԾ-ն մտնում է անձնական տարածք եւ նաեւ նման տեսանյութեր է հրապարակում։ Ձեր կարծիքով խնդիր կա թե չկա։ Իհարկե կա։ Իհարկե կա։ Ինձ համար ուղղակի մարդ, ով ասում է, որ խնդիր չկա, ԱԱԾ-ի աշխատողինքն է որոշում ինչ արտահոսք տալ, ինչ չտալ, այդ մարդը ամենից շատը պետք է աշխատի կառավարության պահակ, այլ ոչ թե կառավարության ղեկավար։ Որտեւ սա ուղղակի արտարոց դեպք է։ Ինչ վերաբերում է իմ մեկնելուն, ես պետք է թռնեի 14-ին եւ հետ վերադարձս ամս 17-ին էր, 3 օր։ Նախորդ հայտարարել ենք իմ թռնելու մասին եւ հատուկ հայտարարել ենք մտածելով, որ երևի այսպեսի մի սադրանք կփորձեն անել։ Հիմա սա է, ամեն մի քաղաքացի պետք է նաեւ մտածի, որ ինչ աստիճանի է իր ազնական կյանքը պաշտպանված Հայաստանի Հանրապետությունում։ Ամեն մի քաղաքացի։ Սա շարունակությունն է երևի այս ընտրական գործընթացի ժամանակ գաղտնալսումների համատարած եւ այդ ամենը երևի մի քիչ ավելի հետ գնալով Հովիկ Աղազարյանի, այսպես ասենք, հերրախոսի բովանդակության հրապարակումից։ Սա, եթե ասենց փորձենք խորանալ նաեւ պատմական դեպքերի մեջ, շատ նման է, մենք այն ճանապարհն ենք բռնել, որը ժամանակին Սադամ Հուսեյն, Բեն Ալի Թունիսում, Սադամ Հուսեյնը Իրաքում, ասենց նույն ճանապարհը բռնած կառավարությունն է։ Գործելավոճը սա է։ Իսկ հայտարարությունները, որ Ռոբերտ Քոչարյանն ուզում էր փախնել Հայաստանի Հանրապետությունից եւ բռնեցինք, կանխեցինք։ Ես ամեն տարի առնվազն մի 7-8 անգամ բացակայել եմ Հայաստանի Հանրապետությունից եւ ոնց որ տեսնում ենք դեռ այստեղ եմ։ Բացի դրան հետաքրքիր է, որ 18 թվականից բազմաթիվ դատարանների որոշումներ կան կապված իմ ասենց խափանման միջոցների հետ եւ չկա մեկ որոշում, որը կենթադրեր, որ կա ռիսկ արդարադատությունից խուսափելու, ուրեմն երկիրը լքելու ռիսկ։ Ոչ մի դատականացիան նույնիսկ այն ժամանակ այդպիսի որոշում չի կայացրել։ Երևի 7-8 նման կարգի որոշումներ են եղել։ Հիմա սա իհարկե մարդիկ իրենց այսպես հոգեվարքը փորձում են պրոյեկտել այլ մարդկանց վրա։ Իրենք որ թռնող են, փախնող են, թաքնվող են, մտածում են, թե երևի նման վարքագիծ կարող են դրսևորել նաև ուրիշները։ Իմ մասին չի։
Պարոն նախագահ, ընտրություններին մասնակցեցիք մի գերնպատակ հետապնդելով, որ պետք է իշխանափոխություն լինի։ Սակայն բոլոր հարցումներով Հայաստան դաշինքը խորհրդարան չէր անցնում եւ առաջատար ընդդիմադիր ուժեր կազմում նորաստեղծ ուժեղ Հայաստանը Սամվել Կարապետյանի քաղաքական ուժը։ Ինչու չմիավորվեցիք նրա հետ ուժեղ Հայաստանի շուրջ, միասնական ճակատ չստեղծեցիք եւ այնուհետեւ չմասնակցեցիք միասնական ճակատով չմասնակցեցիք համապետական ընտրություններին։ Դուք քաղաքական դաշտում ավելի փորձառու եք, ավելի հեռատես եք, որն էր պատճառը, որ Սամվել Կարապետյանի շուրջ միասնական ճակատ չձևավորեցիք եւ նաեւ հետընտրական փուլում Սամվել Կարապետյանը խոսեց այդ բացթողման, ընդդիմության բացթողման մասին։ Նայեք, դուք ասացիք, որ բոլոր հարցումներով մենք շեմը չենք հաղթարում։ Ասենց բոլոր հարցումներով իրական բոլոր իրական հարցումներով մենք շեմը հաղթարում ենք։ Մենք առաջի հարցում արել ենք փետրվար ամսին, ես հիշեցնեմ նաև իմ մամուլի ասուլիսի ժամանակ, ես հայտարարել եմ, որ մենք մեր մասնակցության ֆորմատը որոշելու ենք սոցիոլոգիայի արդյունքում։ Դրանից հետո մենք արել ենք ամեն ամիս հարցումներ, բոլոր հարցումներով մենք հաղթարում ենք նաև որպես դաշինք այդ 8%-անոց շեմը եւ նաև ընտրությունների արդյունքները ցույց տվեցին, որ դա այդպես է։ Եվ այն ժամանակ ճիշտ եք ասում, տարբեր հարցումներ են հրապարակվում, որ շեմը չեն անցնում նույնիսկ 3%, չգիտեմ 4% հայտնի ուժերի կողմից։ Եվ իշխանական, եւ նախկին իշխանական, իշխանամերձ եւ այլն։ Սա առաջինը։ Երկրորդը, եթե մենք հստակ անցնում ենք շեմը, մենք դա հստակ գիտենք, մենք ունենք մեր ընտրազանգվածը, հակառակը այդ ընտրազանգվածի մոբիլիզացիայի տեսանկյունից մեր մասնակցությունը կարևոր էր։ Եթե մենք փոշիացնենք այդ ձայները, դա մեկ ուրիշ հարց է։ Ձեր հարցի պատասխանը ուղղակի սա է։ Պարոն նախագահ, մենք ականատես եղանք ընտրախախտումների մեծ պաշարի այս ընտրություններում, թե նախորդիվ ընտրություններից առաջ եւ թե ընտրություններից հետո մասնարարպես ԿՀ-ի գործողությունները, որոնք թե ժողովուրդը, թե ընդդիմադիր դաշտը բոլորը որակում են որպես Նիկոլ Փաշինյանի կամքի կատարում, այսպես ասած, եթե ձեր նախագահության օրոք լինեին նման ընտրություններ, ինչպես կարձագանքեր Եմեն, կամ եթե Եվրամիության որևէ անդամ երկրում այսպիսի ընտրություններ լինեին, այսպիսի խախտումներ լինեին, ընդդիմադիր ուժի ձայները, տեղամասերը անվավեր ճանաչեին, վերաքվեարկություն չդնեին պարզապես մեկ ընդդիմադիր ուժի դուրս թողնելու համար։ Ինչպես կարձագանքեր Եմենը ձեզ։ Ես չեմ կասկածում, թե ուղղակի այնպեսի մի աղմուկ կբարձրացնեին որակումների առումով, որակումների տեսանկյունից ուղղակի ասենց անսահման բան կներ։ Պրոբլեմային կորակային ընտրությունների արդյունքները։ Բայց մի հատ հասկանանք իսկապես ինչ է կատարվել։ Ամենից արտառոցը կենտրոնական ընտրական հանձնարարողի որոշումներ, որով ԲՀԿ-ն ուղղակի դուրս մնաց։ Եվ քիչ էր այդ հանգամանքը, հաջորդ օրը հանձնաժողովի նախագահ հարցազրույց է տալիս եւ փորձում է հիմնավորել, թե ինչու է ինքը դա արել։ Եվ իր հիմնավորմամբ պատճառը հետեւյալն է. վերաքվեարկությունը սա լավ բան չի։ То есть օրենքը ենթադրում է վերաքվեարկություն, հանձնաժողովի նախագահը, որը պետք է օրենքի կատարողը լիներ, ինքը բացատրում է, թե ինչի համար ինքը չի կատարել այդ օրենքը։ Որտեղ ինքը համարում է, որ վերաքվեարկությունը հենց կոպիտ ասած լավ բան չի։ Սենց տակտիկական բան, ինչ որ տակտիկական վերաքվեարկություն եւ փորձում է հիմնավորել։ Քո գործը օրենքի կատարելն է, այլ ոչ թե օրենքի մեկնաբանությունը եւ սենց յուրահատուկ մեկնաբանությամբ օրենքի խախտումը։ Ինքը ուղղակի կատարել է հանցանք, բոլոր հանձնաժողովի անդամները այդ հանցանքը կատարել են, բայց ժամանակը որ գա իրենք ցույցում են հենտալու այդ իր վրա, իր ճնշումների վրա։ Դա խոստովանություն է հանցագործության մասին։ Եվ դատախազությունը դրանով պետք է զբաղվի, եթե դա լիներ իսկապես դատախազություն։ Հիմա ըստ էության սա է, բայց մի քիչ ավելի խորանանք եւ փորձենք մեկ հարցի պատասխանել։ Կա որևէ լծակ, որը իշխանությունը կարող է օգտագործել ընտրությունների կեղծելու համար, որը չի օգտագործվել։ Չկա որևէ մեկ լծակ, որը գործադիր իշխանությունը կարող է օգտագործել ու չի օգտագործվել։ Ուղղակի պատկերը խայտառակ է։
Ես չէի պատկերացնում, որ այս աստիճանի բռնաճնշումներ, այս աստիճանի ազդեցությունը բյուջետային համակարգի վրա, այս քանակի կալանավորումներ, քրեական գործեր, ես կրկնեմ միտքը մեկ անգամ ասել եմ, բոլոր ընտրությունների ժամանակ չի եղել նույնիսկ դրա կեսը։ Չի եղել նույնիսկ դրա կեսը։ Իսկ Եվրամիության արձագանքի մասով Նայեք, մենք հիմա ապրում ենք մի աշխարհում, որտեղ կրկնակի ստանդարտները դարալ են նոր։ Մի 15-20 տարի առաջ ասենց մի քիչ վիճակը ուրիշ էր։ Աշխարհակաղակական, այսպես հակասությունները սև ու սպիտակի չէր, ասենց որոշակի երանգներ եւս կային եւ դրա համար ասենց մի քիչ այլ կերպ էին մարդիկ վարվում։ Նաև եվրոչինովնիկները, այսպես ասենք, այլ երկրների առաջնորդները։ Հիմա սև ու սպիտակ է վերածվել եւ ավելի շատ դիտվում է հետեւյալ անկյան տակ։ Այս մարդը, կոպիտ ասած, մեր մարդն է, թե մեր մարդը չի, ասենց ժողովրդական լեզվով ասեմ։ Եթե արդեն համարում եք մեր մարդն է, ինչ ասում ենք անում, տերը մենք ենք, ծառան ինքն է, ուրեմն ինչ ուզում ես արա։ Իրական պատկերը այսօր սա է։ Եվ սա մեծ պատասխանատվություն է նաև այդ երկրների համար եւ եվրո բյուրոկրատիայի համար, որտեղ իրենք ուղղակի աճեցնում են հերթական բռնապետ։ Իդեպ որի փորձ ունեն տարբեր այլ երկրներում։ Պարոն Քոչարյան, քանի որ շրջանը ես եմ եզրափակում մի քանի հստակեցում հարցեր։ Նախ քրեական գործի հետ կապված Քարոզարշավի ամբողջ ընթացքում Նիկոլ Փաշինյանը ասում էր, որ Քոչարյանին պետք է նստեցնեմ։ Եվ հիմա ասում է ժողովրդի պահանջ է, որ պետք է նա նստի։ Եթե օրինակ այս քրեական գործն էլ փուշ դուրս եկավ, ամեն դեպքում կգտնեմ մի բան։ Դուք ինչպես եք տրամադրված, որ կարող է ձեզ նորից հետ վերադարձնել օրինակ բանտ։ Գրքի շարունակությունը կգրեմ։ Ժամանակ չեմ գտնում ուղղակի գրքի երկրորդ հատորը գրել։ Հանգիստ եմ նայում, իդեպ այս քրեական գործը վաղեմությունը շատ վաղուց անցած քրեական գործ է։ Եվ քրեական գործը հարուցվել է մեկ նպատակով սեկտը փակել։ Հենց մի մանր վատություն անել, մենք իհարկե բողոքարկելու ենք, որովհետև այդ քրեական գործում չկա ոչինչ։ Ես հիշեցնեմ, երբ որ սահմանադրական կարգի տապալման գործ էր, ինչ էինք մենք ասում այն ժամանակ։ Ասում ենք, որ դատարկ գործ է, բան չկա։ Փաստաբանները հոգնել են հարցազրույցներ տալով, վերջը հաղթել ենք եւ արդարացվել են այդ մարտի 1-ի սահմանադրական կարգի տապալման գործով։ Այդ համբերությունը ունենք, վճռականությունը ունենք։ Մի հատ տեսնենք։ Վերջով ով է նստելու։ Եվ ընդդիմադիր ուժերի համախմբվածության հետ կապված օրերս Սամվել Կարապետյանը հայտարարեց, որ հետընտրական ընդդիմադիրների միավորման հարթակ է ստեղծելու։ Այս առումով ձեր գնահատականը կարծիքն եմ ուզում լսել եւ արդյոք կան գործընթացներ, դուք ինչպես եք նայում այդ գործընթացի հաջողությանը, ինչպես եք պատկերացնում դրա աշխատանքը, որովհետեւ եթե լայն համախմբում է լինելու, նաեւ պետք է հասկանալ ինչպես է դա առաջ գնալու, ինչ ծրագրեր, սցենարներ կան։ Այս ամենը դուք այսօր տեսնում եք եւ ինչպես եք գնահատում ընդհանրապես դրա հաջողությունը։ Մենք նույնիսկ միջև ընտրական գործընթացը մենք համարում ենք, որ ընդդիմությունը շատ ավելի ակտիվ կարող էր համագործակցել։ Եվ ուղղակի հիշեցնեմ, որ մյուս ուժերն էին փորձում որոշակի sense դիստանցիավորվել մեզանից որոշ չափով։ Sense որոշ չափով հեռավորություն պահել, ինչը ես հասկանում եմ եւ ենթադրում եմ, որ նաեւ ճիշտ էին անում այդ ընթացքում։ Հիմա իհարկե համագործակցությունը համարում եմ, որ պետք է մենք դրա մասին հայտարարություն արել ենք եւ սա մեր ընդհանուր մոտեցման շրջանակներում է գտնվում անկասկած։ Հիմա արդյունավետությունը կախված է մի շարք հանգամանքներից։ Դա հաջողություն կբերի, հաջողությունը ենթադրում է Նիկոլ Փաշինյանի հերացման կբերի այդ ընդդիմադիր միասնական ճակատը։ Եվ որ տարբերակով կբերի։ Նայեք, ես օրինակ բերեմ Հայաստանի Հանրապետության 2017 թվական խորհրդարանական ընտրություններ հանրապետական կուսակցության համոզիչ հաղթանակը։
Հիշում եք, մոտ 9 ամիս անց հեղափոխություն, Թավշյա, թե ոչ Թավշյա, դա ասենց երկրորդ հարցն է, իշխանափոխություն։ Հնարավոր է դա։ Ասենց տեսական բաներ չեմ ասում։ Պատմական օրինակներ բերեմ։ Օրինակ Թունիս 2000, եթե չեմ սխալվում, 10 թվական Ben Ali-ն 90% ձայներով ընտրվում է Թունիսի նախագահ։ Ուղիղ 12 ամիս հետո հեղափոխություն եւ Ben Ali-ն փախնում է Սաուդյան Արաբիա։ Հետո ավելի ուշ տարիներ հետո մահանում է Սաուդյան Արաբիա։ Հնարավոր է։ Հնարավոր է։ Ուղղակի այդ վիճակը պետք է զարգացնել, որոշ հանգամանքներ պետք է իրար հանդիպեն, ասենց կոպիտ ասած, օրինակ Թունիսում դա եղավ, եթե չեմ սխալվում, հացի թանկացում եւ այլ, բավական այլ process-ներ կար, բայց հասունացած մի բան կար, որը պայթեց։ Եվ երբ ռեժիմը ունի բռնապետական sense հակումներ, դժվար է գնահատել իրական տրամադրությունը մարդկանց։ Քանի որ շատ են նաև իշխանական տեսակետներ կա, որ մեզ մեղադրում են, որ մենք 50+1 չենք, բայց ամենաշատ ձայնը մենք ենք հավաքել, մենք կարողանալու ենք հետագան որոշել Հայաստանի բոլոր հարցերի հետ կապված եւ ասում են, եթե կեղծիքներ են եղել, ուր է ընդդիմությունը, օրինակ Փաշինյանն ասում է, ինչու դուրս չի գալիս հեղափոխություն չի անում, եթե կեղծվել են ընտրությունները, եթե գողացվել են ձայները։ Հիմա օրինակ հեղափոխությունին չեք անում, եթե համոզված եք, որ կեղծվել են։ Իմիջիայլոց 17 թվականին Նիկոլ Փաշինյանը չի դիմել Սահմանադրական դատարան, չի բողոքարկել ընտրությունների արդյունքները 2017 թվականին։ Բայց 9 ամիս հետո եղավ հեղափոխություն։ Եղավ, չէ՞։ Հիմա կեղծիքների մասին ամբողջ նախընտրական ժամանակաշրջանը եղել է ոտից գլուխ կեղծիքների շղթան, մեկը մեկին համալրող։ Ոչ մի իշխանություն այսպիսի ծավալով բյուջետային կաշառքներ չէր կիրառում, սա մեկ։ Ոչ մի իշխանություն պատերազմի սպառնալիքով չէր ահաբեկում սեփական ժողովրդին, ոչ մի իշխանություն։ Ես չեմ հիշում որևէ դեպք, երբ պատերազմով ահաբեկելը կիրառվեր ինչ-որ մեկի կողմից։ Ոչ մի իշխանություն այս կարգի ճնշումներ նաև բյուջետային համակարգի վրա, կրկնեմ նաև այսքան քրեական գործեր, որոնցով ուղղակի կազմալուծում էին ընդդիմության շտաբները տեղերում։ Ոչ մեկը այսպիսի բաներ չի կիրառել։ Սա ինքը իրենով ամեն մի այդ հարցերի բլոկը պետք է գնահատվի, թե ինչ կարգի ազդեցություն կարող էր ունենալ։ Օրինակ, մի քանի 100,000 թոշակառու ստացել են բյուջետային կաշառք։ Հիմա քանի թոշակառուի վրա է ազդել այդ ընտրակաշառքը իր ընտրությունը կատարելու տեսանկյունից։ Կա այսպիսի գնահատական։ Դրան գումարենք այնինչ կատարվել հենց ընտրությունների օրը։ Մենք հիմա ստուգում ենք ցուցակները, մոտավորապես 30,000-ի տարբերություն կա բյուլետենների քանակի եւ ստորագրությունների։ Ստորագրությունների մոտ 30,000-ի տարբերություն։ Հիմա սրա բացատրությունը պետք է տան։ Բացատրությունը չկա։ Այսպես ասենք, այնինչ կիրառել է այս իշխանությունը մի 2-3 ամսվա ընթացքում միջև ընտրությունները, եթե այդքանը կիրառվեր, օրինակ Խաչի գյուղից մի գյուղացու, որին ոչ ոք չճանաչեր, ենթադրում եմ մի քիչ ավելի մեծ տոկոս կհավաքեին, քան Նիկոլ Փաշինյանը։ Ամենայն լրջությամբ եմ ասում։ Եթե մի լրիվ անհայտ մարդ հայտնվեր դաշտում եւ ասեր թոշակառուներ ջան, 10,000 դրամով ավելացնում եմ։ Վարորդներ ջան, ձեզ բալային համակարգը վերացնում եմ։ Եվ մի շարք այլ քայլերը, որ ուղղակի արձակուրդում գտնվող վարչապետը հայտարարություններով անում էր։ Եվ հայտնվեին եվրոպացի առաջնորդներ, որոնք ասեն, այս տղանը սրանից լավը չկա, հենց ինքը եղավ, դուք դառնում եք եվրո ռեմոնտով Հայաստան։ Կրկնեմ, լրիվ անհայտ մարդը երևի կհավաքեր մի քիչ ավելի շատ, քան Նիկոլ Փաշինյանը, որովհետև Նիկոլ Փաշինյանը վերջ արդեն մի մեծ զանգված ճանաչում է նաև բացասական առումով, անհավասարակշիռ, իստերիկ,
հոգեկան ակնհայտ առերևույթ խանգարումների sense բնութագրեր ունեցող անձնավորություն որպես sense մի հավասարակշռված հանգիստ մարդ կրկնեմ որին ոչ ոք չի ճանաչում գար այսպիսի լծակներ կիրառելով եւ այսպիսի աջակցություն ունենալով ավելի շատ ձայներ կհավաքեր քան Նիկոլ Փաշինյանը Դա ընդամենը կրկոտ ռետոր է 3 ասում էր ինքը միշտ այդպեսին է եղել Հիմա ինչ ասեմ հատուկ բուժ բաներ կա այս հաստատություններ կա որտեղ մեկը Նապոլեոնն է մեկը բանն է այս մեկ ուրիշ հայտնի մարդ է եւ այլ հիմա ինչ ասեմ եթե դա բավարար է sense կամ դա բացատրում է որ կարելի է ընտրությունների ժամանակ ընդդիմության վերաբերյալ ուղղակի արտահայտություններ անել որ կսպանեմ կնստացնեմ պատերով կտամ եւ այլ սա խոսում է ոչ միայն դաստիարակության մասին սա խոսում է ուղղակի մարդու հոգեվարքի մասին հոգեկան վիճակի մասին կոնկրետ իմ հասցեից մի քանի անգամ ասել որ կսպանեմ ասել չէ բոլորդ վկայակ եղել եւ միգուցե ստե մի բան ավելացնեմ նայեք Քարոզարշավը 90%-ով Նիկոլ Փաշինյանը անց է կացրել ատելության խոսքի ներքո այս քարոզարշավը կրկնեմ ոչ թե պոզիտիվի վրա է փորձել ինչ-որ բան կառուցել խաղաղության մասին խոսալուց ասում էր եթե ես չլինեմ կլինի պատերազմ սարսափելի պատերազմ արդեն սեպտեմբերին իր բառերն իմը չի ուրեմն խաղաղությունը ոչ թե որպես խաղաղություն այլ խաղաղությունը որպես պատերազմի ալտերնատիվ այսպես է ներկայացվել եւ մյուս ամբողջ քարոզարշավը նստացնեմ այդ կարգախոսների տակ էր մենք ում ենք ընտրում վարչապետ ենք ընտրում որ պետք է զբաղվի երկրի տնտեսական զարգացմամբ թե դատախազ թե բռնապետ որը պետք է գա եւ մարդկանց սպանի դատի հուարկի բանտեր եւ այլ ինքը շատ վատ բան է ու նայեք ում ենք ասում ում մասին է խոսքը գնում օրինակ ազգային բարերը Սամվել Կարապետյան ասում կնստացնեմ բոմբ կսարքեմ Պաշտոն չի զբաղեցրել իր փողերը աշխատելա դրսում ինչի համար եւ այնուամենայնիվ կամ Գագիկ Ծառուկյան ժառանգություն չի ստացել իր հարստությունը իր կրտնիկով իր աշխատանքով ստեղծել եւ Հայաստանում ապրող գործարարներից երևի ամենից մեծ բարերարն է Հայաստանում ապրողներից եկեղեցի կառուցող Հիսուսի արձանստեղ կառուցող եւ այլ դու մարդկանց նույնիսկ պոզիտիվ կյանքի արդյունքները ամբողջությամբ շուռ ես տալիս նեգատիվի տակ եւ ամենից սարսափելին նա է որ այդ կարգախոսների ներքո այնուամենայնիվ Նիկոլ Փաշինյանը հավաքել է շատ եւ շատ ձայներ մեր գնահատականով մոտ 40% ոչ թե 49 38-ից 40 մնացածը կեղծվել է նկարվել է կամ այդ տարբերակով ձեռք է բերվել Արդյոք Նիկոլ Փաշինյանի վերջին զայրույթի պատճառը այն է, որ ինքը չունի այնուամենայնիվ սահմանադրական մեծամասնություն, մեծ հաշվով ինքն էլ է դժգոհ ընտրությունների արդյունքներից եւ կա ճնշում որոշակի Ադրբեջանից, որ արագ փոխի մայրօրենք։ Դրա մասին արդեն ասել եմ, իրենք այդ գիշերը ելույթ ունեցան, ասենց պանիխիդայի դեմքերով էլ իսկապես։ Ենթադրում եմ, որ իրենք մտածում են, որ այն աջակցությունը, որը ստացել են, այն լծակները, որոնք իրենք կիրառել են, պետք է տային այլ արդյունք։ Այս համոզմունքը նաև ես ունեմ, նաև տեսնելով իր sense հոգեվարքը ինչ վիճակում ենք գտնվում կիսում եմ ձեր ասածը բայց այդ բացատրությունը ես եւ չեմ ուզում տալ եւ չունեմ այդ բացատրությունը որովհետեւ մենք խոսում ենք մի մարդու մասի որի կանխատեսելիությունը բավական պրոբլեմային է հիմա այդ պահին ինչը դրթեց, ինչի համար սա ասեց, ինչի համար մյուս բանը ասեց, իմ համոզմունքը նա է, այո, որ իրենց սպասվածը չեն ստացել եւ Դիլիջանում հայտնվելը եւ Ալիևի ուղարկած մարդու արչեւ ենթադրաբար հաշվետվություն տալը երևի նաեւ այս բանը ուներ, էլի այս մոտիվացիան ուներ։ Եվ եթե չեմ սխալվում, նաեւ ազգային ժողովի ամբիոնից ասեց, որ եթե հրավիրեմ կգնան Բաքու
իրեն չեն հրավիրել, իրեն կանչելով են։ Սա այն հարաբերությունները չեն, որտեղ հրավիրում են գործընկերների, իրեն կանչելով են կամ չեն կանչելու, այսպես կնագի հրահանգով, այսպես ասենք, տենց է լինելու։ Ենթադրում եմ, որ ինքը տվել է խոստումներ, եւ հիմա իրեն ուղղակի հարցրել են, ասել են դու այդ խոստումների տեր ես, թե տեր չես, ի վիճակի ես անել, թե ի վիճակի չես անել։ Եվ ինքը վազելով գնաց հաշվետվություն տալու համար։ Այս իրավիճակում, եթե կարծում եք, որ ընտրությունների ելքը նույնիսկ Փաշինյանին չի բավարարում, եւ դուք էլ օրինակներ բերելով, այդ թվում Հայաստանի 2017-18 թվականների օրինակը բերելով, նկատում եք, որ հնարավոր է ընտրություններից հետո իշխանափոխություն այնուամենայնիվ տեղի ունենա։ Ձեր քաղաքական կանխատեսումը, հա, ինչքան ժամանակի մասին է խոսքը, մոտավորապես, որովհետեւ այ օրինակներ բերեցիք 9 ամիս, 11 ամիս։ Չեմ ուզում գուշակել, կրկնում եմ, չեմ ուզում գուշակել, որովհետեւ սա կախված է եւ ընդդիմության արդյունավետ աշխատանքից, դա կախված է ասենց որոշակի տրիգերներից կլինեն այդ տրիգերները, թե չեն լինի, բայց նման օրինակներ ես բերեցի եւ հենց Հայաստանից, նման օրինակներ բերեցի այլ երկրներից եւ եթե ընդդիմությունը կազմակերպված աշխատի, ուրեմն կարող է այդ հնարավորությունները ուղղակի կյանքի կոչել։ Սա է, բայց ես չեմ կասկածում, որ սա լինելու է։ Նայեք, ինչ խոստումներ են տվել։ Ամենայն դեպս ես փորձեցի հասկանալ, օրինակ, ակցիզային հարկի բարձրացումը բենզինի, դիզվառելիքի, ալկոհոլի եւ ծխախոտի վրա։ Այդ խոստումների մեջ եղել են, թե չեն եղել։ Դուք որևէ բան լսել եք քարոզարշավի ժամանակ, որ անմիջապես ընտրություններից հետո ակցիզային հարկը բարձրացնելու են, ինչը ազդելու է գների վրա։ Լսել եք։ Չէ, որևէ մեկը լսել եք, ես չեմ լսել։ Ես ծրագրում չեմ կարդացել։ Իրենց ծրագրում փորձել եմ նայել, չկա։ Անմիջապես ընտրություններից հետո մի քանի օր անց հայտարարում են, ընդունում են որոշում եւ հիմնավորում են դա ԵԱՏՄ-ի շրջանակներում եւ այլ։ Բացարձակապես սուտ է։ Եթե կար ԵԱՏՄ-ի շրջանակներում, ուրեմն դու պետք է նախատեսեիր դա քո բյուջեում, ինչ չես արել եւ պետք է ազնիվ լինեիր քաղաքացիների հետ քո կոմունիկացիայի ժամանակ եւ հայտարարել, որ այո, սա անելու ենք, չեն արել։ Ինչի են սա հիմա անում, որովհետեւ տվել են խոստումներ, ասենց բյուջետային կաշառք կոչեցյալ խոստումները տվել են, գումարը հաստատ չի երիքում, հասկանում են, որ աշնանը խնդիրներ են ունենալու խոստումները կատարելու առումով եւ հիմա այդ հարկերը բարձրացնելով փորձում են այդ ճեղքը փակել։ Սա անպատասխանատու կեցվածք է։ Մենք ունենք քանի անգամ ասել եմ, անպատասխանատու իշխանություն եւ պատասխանատու ընդդիմություն։ Միգուցե ընդդիմության խնդրեմը ավելի շատ սա է, որ պատասխանատվություն ենք զգում երկրի համար, պատասխանատվություն ենք զգում մեր խոսքի համար։ Ընտրությունների ոչ նախնական արդյունքների հրապարակումից հետո ոչ էլ վերջնական Ռուսաստանի Դաշնության նախագահը այդպես էլ շնորհավորեց Նիկոլ Փաշինյանին։ Դուք Վլադիմիր Պուտինին ավելի լավ եք ճանաչում։ Այդ լռության գինը, հա, Պուտինի ինչ է արժանանալու հայ ժողովրդի համար, եթե հաշվի առնենք, որ Ռուսաստանը արդեն իսկ հա գյուղմթերքի հետ կապված արտանման հետ կապված սահմանափակումներ կան եւ գյուղացին կանգնած է խնդրի առաջ եւ եթե կանգնած է գյուղացին, խնդրի առաջ կանգնած է նաեւ տնտեսությունը, երկիրը եւ բոլորս։ Նաեւ փորձեմ շատ օբյեկտիվ աչքով այս վիճակին նայել։ Հիմա օբյեկտիվ աչքով ավելի ճիշտ միգուցե այլ ձևակերպում տամ, փորձենք Ռուսաստանի աչքով նայել այս իրավիճակին։ Հիմա կան քաղաքական ուժեր, որոնք համարում են, որ Ռուսաստանի հետ պետք է ունենա լավ հարաբերություններ։ Եվ ես չեմ ընդունում բառը ռուսամետ, ոչ ռուսամետ, արևմտամետ։ Հայաստանի շահերից է բխում, պետական շահերի, հայ ժողովրդի շահերից է բխում, ունենալ լավ հարաբերություններ։ Համենայն դեպս քանի անգամ ասել ենք, որ Ռուսաստան, արևմուտք լարված հարաբերություններ իրանքում չհայտնել, դա իսկապես բխում է Հայաստանի Հանրապետության շահերից։ Հիմա կան քաղաքական ուժեր, որոնք ասում էին, պետք է լավ հարաբերություններ ունենալ Ռուսաստանի հետ։ Եվ հենց այդ քաղաքական ուժերի նկատմամբ կիրառվել է անհամաչափ բռնաճնշումներ։ Հիմա Ռուսաստանում գտնվող օրինակ
պետական գործիչը կամ ղեկավարը կամ որևէ մեկը կամ Ռուսաստանի քաղաքացին, որը հետաքրքրվում է քաղաքականությամբ, տեսնում է ինքը հետևյալ պատկերը, որ հայ ժողովրդին հնարավորություն չեն տալիս ընտրության ճանապարհով ընտրել այնպիսի քաղաքական ուժեր, որոնք կողմնակից են Ռուսաստանի հետ լավ հարաբերություններ ունենալ։ Պարզ բան եմ չի ասում։ Ըստ էության իրենց աչքով եթե վիճակին նայենք, բոլոր այն ուժերը, որոնք հայ կրկնեմ այդ միտքը, որոնք հայ-ռուսական հարաբերությունների զարգացման վերաբերալ ունեն շատ դրական մոտեցում, այդ ուժերը ենթարկվել են լուրջ ճնշումների։ Եվ վերջապես այս ընտրությունները չեն կարող լեգիտիմ համարվել միայն ուրիշ բան էլ չլինի, միայն այդ կենտրոնական ընտրական հանձնաժողովի վերջերս որոշմամբ առերևույթ բացահայտ ապօրինություններ։ Հիմա պատկերացրեցի, չէ, հիմա Ռուսաստանի նախագահը պետք է մտածի, ասի այստեղ իշխանությունը ապօրինի կերպով բռնաճնշումներ է գործադրում նման դիրքորոշում ունեցող ուժերի նկատմամբ։ Իրենք պիտի դա ողջունեն։ Դուք պատկերացրեք ինչ կաներ օրինակ Եվրոմիությունը կամ ինչ կանեին Միացյալ Նահանգները, որ նման կարգի վերաբերմունք դրսևորվեր Հայաստանում պրոամերիկյան, այսպես ասենք, ուժերի նկատմամբ։ Հանգիստ կմնային կամ կշնորհավորեին երբեք։ Օբյեկտիվ պատկերը սա է։ Շնորհավորի թե չշնորհավորի ինչ որ բան մեծ հաշվով կփոխվի թե ոչ, եւ արդյոք Նիկոլ Փաշինյանի նաեւ այդ տրամադրության պատճառն է, որ Ռուսաստանի Դաշնությունը դեռ չի շնորհավորել։ Ես կրկնեմ այդ միտքը, շնորհավորելը սա ավելի շատ այս կոնտեքստի մեջ սա քաղաքավարության զուտ բան է, ավելի շատ sense էտիկետի, sense միջպետական հարաբերությունների էտիկետի դրսևորում լինելու։ Եթե քո քաղաքականությունը չփոխվի, ուրեմն Ռուսաստանի դիրքորոշումը մնալու է նույնը։ Մի քիչ ավելի խիստ, մի քիչ ավելի մեղ, բայց մնալու է նույնը։ Որովհետև ուղղակի Ռուսաստանի մոտեցումը հետևյալն է։ Հայաստանը գնում է դեպի Ռուսաստանի թշնամիների ճամփարը եւ իրենք պատրաստ չեն ֆինանսավորել այդ ճանապարհը։ Շատ հստակ ձևակերպում է տված։ Այդ ձևակերպումը ես չեմ տվել։ Ռուսաստանի պաշտոնյաներն են տվել, եւ սա անհետևանք չի կարող մնալ, պետությունները այլ կերպ չեն աշխատում։ Սա, այսպես ասենք, սենտիմենտալ դաշտից պետք է մենք տեղափոխվենք շատ ռացիոնալ, պրագմատիկ, միջպետական հարաբերությունների դաշտ։ Ճիշտ այնպես են իրենք վարվելու, ինչպես վարվում են Միացյալ Նահանգները կամ Եվրոմիությունը այն երկրների հետ, որոնք իրենց գնահատականով գնում են իրենց թշնամիների ճամփան։ Շատ պարզ է ինձ համար։ Եվ ստե կապ չունի ես լավ եմ ճանաչում իրենց թե չէ, ես լավ եմ հասկանում միջպետական հարաբերությունները եւ լավ եմ հասկանում Ռուսաստանը որպես երկիր։ Պարոն նախագահ, ակնհայտ է, որ Նիկոլ Փաշինյանը հանգիստ իշխանություն չի տալու որևէ մեկին։ Դուք հաշտ եք այս մտքի հետ եւ արդյոք սպասում եք հրաշքների, գուցե սահմանադրական դատարանից եք այդ ակնկալիքները ունեք եւ նաեւ հիշեցրեցիք 2017 թվականը, երբ Նիկոլ Փաշինյանը սահմանադրական դատարան չդիմեց, բայց 9 ամիս անց իշխանափոխություն իրականացրեց։ Հիմա դուք ժամկետներ չնշեցիք, բայց արդյոք պլանավորում եք հեղափոխություն իրականացնել։ Կան նման միտք։ Այո, ինքը Նիկոլ Փաշինյանը հիմա կոչ է անում, եթե համաձայն չեք հեղափոխություն արեք։ Ինքն է կոչել անում։ Հիմա ես օրինակներ բերելով ցույց եմ տվել, որ ամեն ինչ հնարավոր է։ Ամեն ինչ հնարավոր է։ Չեք բացառում, որ պլանավորում եք ես չեմ բացառում, որ զարգացումները գնան հենց այդ ճանապարհով։ Իսկապես չեմ բացառում, բայց կրկնեմ այդ միտքը, ստե տրիգերի հարցը, այդ տրիգերը կրնի թե չէ, եւ եթե տրիգերը կա, ապա քաղաքական ուժերը պատրաստ են թե չէ, այսպես ասենք, այդ տրիգերի պարագայում հաջողության հասնել։ Բացառել ոչ մի բան հնարավոր չի, որովհետեւ այն ինչ ես տեսնում եմ այս խառ, այս տուրբուլենտ վիճակում, ամեն ինչ հնարավոր է։ Մասա կախված է մի շարք գործոններից։
չեմ կարող ասել որ հաստատ կլինի, չեմ կարող ասել որ չի լինի, բայց որ հավանականությունը բավական մեծ է, այո, ես այդ հավանականությունը տեսնում եմ։ Եվ Եվ քանի որ հեղափոխություն խոսալուց միշտ Նիկոլ Փաշինյանը կրկնում է, չէ, թավշյա ոչ բռնի եւ այլն։ Հիմա մենք էլ ասենք, թավշյա ոչ բռնի հեղափոխություն։ Եվ վերադառնամ առաջին հարցից, ավելի քան 1 տարի է, ինչ ազգային բարերար Սամվել Կարապետյանը գտնվում է կալանքի տակ։ Դուք ինչու չեք այցելում նրան, արդյոք կա արգելք, թե պատճառ չկա նրան այցելելու, որովհետև մենք տեսանք, որ անկախ տարաբնույթ բազմապիսի թիրախավորումներից ամենայն հայոց կաթողիկոսը վեհափար հայրապետը Սամվել Կարապետյանին այցելեց։ Ինչու դուք չեք այցելում։ Կա որևէ արգելք։ Հիմա արգելք կա թե չկա, չգիտեմ, ենթադրում եմ որ չկա, եթե մարդիկ այցելում են, բայց սա տնային կալանքից հետո եւ ենթադրում եմ այս ընտրությունների հետ կապված հանգամանքից հետո։ Ամենից հետաքրքիրը գիտեք ինչն է։ Ես նախագահ ժամանակ չի ճանաչում ընդհանրապես Սամվել Կարապետյանին։ Չի ճանաչում։ Երբեք չեմ հանդիպել։ Սամվել Կարապետյանի ես առաջի անգամ հանդիպել եմ արդեն նախագահ երբ չեմ եղել, երեմի 2-3 տարի անց։ Եվ ազնական ընկերություն երբեք չեմ արել։ Միշտ լավ եմ լսել իր մասին, մենք ունեցել ենք ընդհանուր այսպես ընկերներ, բայց իր հետ ընդամենը մի քանի անգամ հանդիպել։ Բայց այնպես է ներկայացվել ամբողջ ընթացքում, որ սենց նույն մարդիկն են եւ այլ կոմունիկացիայի բանը կա, հնարավորությունը այսօր կա, հանդիպման կարիք լինի, ուրեմն կհանդիպենք։ Այստեղ որևէ արգելք ես չեմ տեսնում, բայց նախընտրական այն ժամանակահատվածում, երբ որ փորձում էին բոլորին ներկայացնել որպես sense մեկ միավոր, երևի նաև այդ sense չամրապնդելու համար այդ քարոզչական թեզը, այդ հանդիպումների բանը չկար։ Բայց իրականում ես կրկնում եմ, թե բացատրեցի, թե իրական պատկերը ինչպիսին է։ Պարոն նախագահ, Բայց մի րոպե ինձ հետաքրքիր է, էլի ձեր մոտ տպավորությունը ինչպիսին էր, որ մենք սենց սա մի թիմով մշտական Հանրային դաշտում ինչպես ներկայացված է, կարծում եմ տպավորությունը նաև հանրության հետ շփվելով այնպեսին է, որ ջերմ հարաբերություններ ունեք։ Չի, ես հարգամ, նայեք, Սամվել Կարապետյանը Կրկորանից հետո երկրորդ ամենից մեծ բարերարն է։ Ես օրինակ եղել եմ համահայկական հիմնադրամի հոգեբարձուների խորհրդի անդամ։ Ես չէի մասնակցում նիստերին արդեն պաշտոնը թողնելուց հետո, բայց այդ նյութերին զուգարկում էի։ Ես տեսնում էի, որ ինքը ավելի էր, ասենց գումարներ մուծում հիմնադրամին, քան բոլորը, նույնիսկ շատ դեպքում, քան բոլոր մյուսները միասին վերցրած։ Բայց մի մարդ իմ թղթերով ես տեսնում էի, որ իսկապես հատուկ վերաբերմունք ունի Հայաստանի նկատմամբ, հայրենիքի նկատմամբ։ Եվ վերաբերմունքը իսկապես լավն էր, բայց ազնական ընկերություն, ազնական մոտեցություն երբեք չենք ունեցել։ Մի քանի ավելի շատ sense հանդիպումներ էին մեր ընդհանուր այսպես նաև շարժապատի հետ միասին, այսպես էր։ Հասարակության մոտ իրականում այդ պատկերն է, որ բավականին մոտ եք։ Ոնց որ միշտ հասարակությանը կարողանում են մոլորեցնել։ Հարգանքը կա։ Իսկապես հարգանքը կա, որովհետև մարդիկ ոչ թե ժառանգել են մեծ հարստություն, այլ մարդիկ այդ հարստությունը ստեղծել են իրենց շնորհքով։ Եվ նման մարդկանց նկատմամբ ձևավորել ատելություն ժողովրդի մոտ, սա հանցանք է։ Հակառակը նման մարդկանց նկատմամբ պետք է հարգանք սերմանես, աճեցնես այդ հարգանքը։ Մեր մոտ ճիշտ հակառակն է։ Օրինակ վաղը մյուս օր ինչի պիտի մարդ բարեգործությամբ զբաղվի։ Ասում այն մարդ, այս մարդը այսքան արել է Հայաստանի համար, հիմա բռնել, դատել, ունե զրկել, բոմբ սարքել եւ այլ։ Ինչի մարդ պետք է զբաղվի բարեգործությամբ։ Մարդ ինչի համար է զբաղվում։ Զբաղվում է, որ բարի համբավ ունենա, չէ՞, նույնիսկ եթե քաղաքականությամբ չի զբաղվում, բարի համբավի համար։ Որ իր մասին լավ խոսան, ինքը բավարարված լինի նրանով ինչ անում է։ Եթե դրա պատասխանը սա է ինչ որ կա, ուրեմն դու նաև այդ բարեգործության ինստիտուտն ես ուղղակի զորացնում Հայաստանը։ Ինչի համար։
Պարոն նախագահ, իրականում ձեր պատասխաններից ինձ մոտ մի քանի հարցեր առաջացան, գործընկերներս թույլտվությամբ երկու ինձ համար ամենակարևորները։ Ես հույս ունեի, որ իմ պատասխանները հարցերը ոչ թե ավելացրել են, այլ պակասացրել Չէ, են։ իրականում ավելացրեցին։ Խոսելով Թունիսի օրինակի մասին, դուք նշեցիք, որ այնտեղ թանկացումները դարձան այսպես ժողովրդի բարօրության այդ պայթյունի պատճառը։ Ինչ եք կարծում, արդյոք Հայաստանում Ռուսաստանի հետ սրվող իրավիճակը, արտահանումների արգելքը հետագայում կարող է հանգեցնել նաև գազի թանկացման, սա կարող է դառնալ ժողովրդի բարկության այդ սրման պատճառը, այդ պայթյունը Հայաստանում, եւ նաեւ Սամվել Կարապետյանը ասուլիսում նշել էր, որ իշխանություն չի կարող գյուղացու խնդիրը լուծել Ռուսաստանի հետ փոխհարաբերություններում, բայց ընդդիմության մեջ կան կարող մարդիկ, օրինակ դուք ինչ կարող եք անել այս կոնտեքստում, ինչպես կարող եք օգնել։ Նայեք, մենք չպետք է միջպետական հարաբերությունները փորձենք փոխարինել sense ազնական ընկերական կամ ոչ ընկերական հարաբերություններով չի աշխատում սա այսպես չի աշխատում հնարավոր չի որ օրինակ եւ ճիշտ էլ չի որ եթե պետությունը մի կուրս է տանում ինչ որ մեկ ազնական հարաբերություններով այլ պետությունների հետ ինչ որ հարցեր է լուծում չի աշխատում դա բարի ցանկություն է լավ ցանկություն է բայց դա զուտ պրագմատիկ տեսանկյունից միջպետական հարաբերությունների տրամաբանությունից ոչի չի բխում։ Հայաստանը պետք է կուրսը որոշ չափով պետք է փոխի։ Այդ նպատակին հասնելու համար, եթե այդ նպատակը իրենց համար կարևոր է։ Իմ տպավորությամբ, որ իրենց համար կարևոր չի։ Իրենք ասում են, այսքան իրանց տեղ գնաց, էլի էկոնոմիկայի նախարարը սկսեց ֆուրեր հաշվել, քանի տոննա ստեղ, քանի տոննա այնտեղ, բայց դա պետք է հետեւյալը հաշվի առնենք։ Հիմա գյուղացու մոտ բերքը արդեն հասել է։ Հիմա այդ բերքը ինչ գնով է լինի, ինքը երկու տարբերակ ունի, կամ պետքա փթի այդ բերքը այգում, կամ պետք է ինչ գինել առաջարկեն ինքը տա։ Այս վիճակն է։ Հիմա կարող է այդ լրիվ sense ջրի գնով տված բերքը ինչ որ արտահանում են սուբսիդիա ստանալու համար, օրինակ այդ 1 կիլոյի սուբսիդիան ստանալու համար Հայաստանի սահմաններից դուրս է գալիս սուբսիդիան ստանում է։ Բայց չի նշանակում, որ եթե օրինակ գյուղացին պլանավորել է, որ ինքը պետք է այդ բերքից ստանա 15 միլիոն դրամ, ինքը ստանալ, ինքը չի ստանալու այդ 15 միլիոն դրամ։ Ինքը ստանալու է շատ ավելի քիչ, որովհետև ինքը ստիպված քայլերի է դիմում, որը արդեն ոչ թե շուկայական հարաբերություններից է բխում, այլ ստեղծված, այսպես ասենք, իրեն համար այդ գյուղացու համար ճգնաժամային վիճակից։ Եվ պետությունը պետք է սրանով զբաղվի։ Եվ առաջի հերթին իր քաղաքականությունը պետք է բալանսավորի։ Եվ մի պարզ հարց, ինչի համար ես դա անում։ Այդ հարցի պատասխանը ոչ ոք չի տալիս, էլի ողջամիտ պատասխան։ Իսկ պայթյունի պատճառ դա կարող է դառնալ Հիմա քաղաքացի։ պայթյունի պատճառ, նայեք, օրինակ Թունիսում ինչ որ մեկը մի փողոցային առևտրական ինքը իրեն հրկիզեց եւ էմոցիոնալ դա այնպեսի մեծ ազդեցություն ունեցավ, որ հեղափոխություն եղավ եւ միջի վերջը պարզ չէր այդ հեղափոխությունը առաջնորդել չուներ, օրինակ Թունիսի դեպքը։ Առաջնորդել չուներ, անգծված առաջնորդ։ Բայց սա համընկել է նաև այդ գնային որոշակի թանկացումների հետ։ Որն է ինչ կարգի դերակատարություն ունենալ, որ գործոնը։ Ես դժվարանում հիմա գնահատել։ Հիմա խոսքը նրա մասին է, որ կա հասունացած ինչ որ դժգոհություն, կա Հայաստանում ակնհայտ արդեն լեգիտիմության մեծ դեֆիցիտ, առնվազն ընդդիմությանը ձայն տված քաղաքացիները եւ շատ ավելի քան միայն ընդդիմությանը ձայն տված քաղաքացիները տեսնում են այդ լեգիտիմության դեֆիցիտը։ Դրա համար ոչինչ բացառել ուղղակի պետք չի։ Առաջի հերթին պետք է հիմա սահմանական դատարանը գոնե ինչ որ մասով վերականգնի այդ լեգիտիմության բանը, հանգամանք։ Այո, ԲՀԿ-ի մասով ակնհայտ ձայների գողություն է։ Փաշինյանը ինչ է ասել, ասել է ձեռներս կկտրեմ, մի հատ քվե չեն կողանա։ Հիմա 60000 քվե ուղղակի գողացել տարա։ 60000 քվե։ Սա բան է, սա ոչ միայն ամոթ է, սա հանցանք է։ Եվ ստե ես մի կարծիք ունեմ, կենտրոնական ընտրական հանձնաժողովը չպետք է ձևավորվի այս կերպ։ Առաջ ձևավորում էր ընդդիմադիր ուժերի ներկայացուցիչներով։ Եթե այդպես լիներ, հաստատ այսպիսի խայտարակություն ուղղակի չէր լինի։
Պարոն Քոչարյան, ես ուզում եմ ձեր դիտարկմանը անդրադառնալ, որ ասում եք ձեզ ավելի շատ մտահոգում են, որ հանրությունը այդպիսի պրիմիտիվ թեզերը յուրացնում է եւ հավատում է։ Տեսեք, իշխանությունը երբ որ դուք ասում եք խայտառակ ընտրություններ են, կեղծված ընտրություններ են, նրանք հանում են տեսադարանից ձեր կառավարմաշրջանում եղած տեսանյութերը եւ ասում են, որ այ խայտառակ ընտրություններից եք խոսում, այ տեսեք ձեր տարիներին այսպիսի ընտրություններ են տեղի ունեցել եւ հիմա քաղաքացին հավատա թե չհավատա այդ իշխանության թեզերին, որովհետեւ համեմատության մեջ են դնում եւ այստեղ հասարակությունը պետք է հասկանա ճշմարտության հատիկը որքան է, արդյոք ձեր տարիներին եւս խնդիրներ չեն եղել ընտրական գործընթացի հետ կապված։ Իմ նախագահության տարիներին խորհրդարան անցնում էին առնվազն 5-6 կուսակցություններ կամ դաշինքներ։ Հիմիկվապես երբեք չի եղել։ Թո բերեն ցույց տան, թե ինչ կարգի ընտրական կաշառքներ կամ բյուջետային, այսպես ասենք, ընտրական կաշառքներ արվել են, չին կան։ Եվ այն ժամանակ զսպող հանգամանքը եղել է նաև այս դիտորդական առաքելությունները եւ դրսի արձագանք իսկապես զսպում էր։ Հիմա տեխնոլոգիաները փոխվել են։ Շատ ավելի վատ է այն, ինչ արվում է հիմա, քան եթե ինչ որ մինտեղ լուծումներ եղան ինչ որ միտեղ։ Որտեղ այդ լուծումները շատ հանգիստ այդտեղ չեղարկվում էր եւ հաշվարկից դուրս էր գալիս։ Եվ դա արվում էր եւ մարդիկ կոնկրետ գնում էին պատասխան էին տալիս։ Այդ խախտումների համար, ցենց այդ կիսաֆեոդալական, այսպես համակարգը, որը նաեւ Հայաստանի այդ անցումային շրջանի հիվանդություններից մեկն էր։ Այն ժամանակն էր, բայց հիմա փոխվել է։ Հիմա ամեն մի հաջորդ ընտրություն պետք է նախորդ ընտրությունից ավելի լավ լինի։ Հիմա ամեն հաջորդ ընտրությունը ավելի վատն է դառնում, քան նախորդը։ Սա իսկապես մտահոգիչ է։ Եվ մի նկատառման եմ ուզում անդրադառնալ, տեսեք Նիկոլ Փաշինյանը վերջի շրջանում ընտրություններից հետո ամեն օր գրեթե ասում է, որ ընդդիմության ձայները ընտրակաշառքով են ձևավորվել։ Ավելին ասում է 70%-ը քաղաքացիների գնացել են եւ ընտրել են հավաքական ընդդիմությանը ընտրակաշառքով։ 70%-ը։ Այդ թիվը նորից եմ կրկնում։ Հիմա ինչ ասեմ, այդ մարդ հանցագործության մեջ մեղադրում է մոտավորապես հաշվեք այդ 70%-ը 550,000-ի մեջ ինչքանն է անում։ Այդքան մարդիկ ուղղակի կաշառքով ձայն են տվել ըստ Նիկոլ Փաշինյանի։ Երբ որ մենք ասում ենք բյուջետային կաշառք, սա մի քիչ ուրիշ է։ Դու քո պաշտոնական դիրքը օգտագործում ես եւ դրա դեմն էլ է դժվար խոսալ։ Հիմա պատկերացրեք, ընդդիմությունը կաղնում է եւ ասում է, այս թոշակառուին 10,000 դրամը չպետք է տայիք։ Ոնց որ այդ թոշակառուներին սաղին լարես քո դեմ։ Չէ, իրականում սա բան է, սա ոչ միայն անպարտեշտություն է։ Սա խուժանության պես մի բան է։ Ինքը բյուջեում չնախատեսված գումարները խոստանում է, տալիս է մարդկանց եւ ընդդիմությունը չի կարող այդ ընթացքում դրա դեմ խոսա, որտեղ ինքը այդ թոշակառուներին լարելու է իր դեմ։ Կամ օրինակ վարորդների այդ բալային համակարգ։ Մենք անընդհատ դրա մասին ասում էինք, որ պետք է փոխել, ինքը վերջում արձակուրդում գտնվելու պարագայում հայտարարում է եւ նույն օրը կամ հաջորդ օրը կառավարության ինչ որ նիստով դա փոխում է։ Ինքը կոնկրետ հարցը լուծում է արձակուրդում լինելու պարագայում։ Հիմա ընդդիմությունը ինչ ասի, այսինքն եք հարցը լուծել, ոնց որ այդ սաղ վարորդներին լարի իր դեմ։ Այսպիսի բաներ երբեք չեն արել։ Երբեք այսպիսի բաներ չեն արել, որովհետեւ սա քաղաքական պայքար է, բանի պես այդ մարտեր կան, չէ, առանց կանոնների այդ մենամարտեր։ Այ սրապես մի բան է։ Ոնց որ մի կողմը ունի այդ հնարավորությունը բյուջեն ոնց ուզում է այսպես խաղա այդ բյուջեի հետ, ֆոկուսներ անի բյուջեի հետ, ընդդիմությունը ստիպված, այսպես ասենք, դրա դեմ չի կարող խոսա ընտրական այդ process-ների ժամանակ, բայց ինքը մեղադրում է ինչ որ ընտրակաշառքների մեջ։ Սա աբսուրդ մի վիճակ է։ $1 միլիարդ չափ մոտարապես բյուջետային կաշառք է բաժանել այդ մարդ։ Բոլորիս աչքի առաջ գնում է այդ իշխանության յուրացման գործընթաց։ Մենք տեսանք, թե ինչ կատարվեց ԲԴԽ-ի հետ, մենք տեսանք հակակոռուպցիոնը ինչով զբաղված, մենք տեսնում ենք Սահմանական դատարանը ինչ ճանապարհով զավթեցին։ Սա մի խնդրեմ է, որը պետք է սթափեցնի մեր ժողովրդին։ Սա վերջը շատ վատ է լինելու Հայաստանի Հանրապետության համար, շատ վատ է լինելու։
եւ բոլոր բռնապետերը այսպես աստիճան դարել են բռնապետեր։ Հիմա մենք ունենք այն ինչ ունենք այսօր։ Եվ սրա դեմ պետք է առնել։ Պարոն նախագահ, այս հարցը չեմ կարող ձեզ չտալ, որովհետև վերջին շրջանում ամենաշատն է շրջանառվում։ Ի վերջո մանդատները վերցնելու եք, թե ոչ, կա խոսակցություն հա անդիմադիր ուժերի հետ այս թեմայով, թե ոչ, թե սպասում եք ՍԴ-ի որոշմանը։ Ես իմ կարծիքը նաև հրապարակային եմ ասել, դեռ որոշում չկա, ես կարծում եմ որոշումը նաև պետք է սպասենք Սամական դատարանից հետո, որտեղ դեռ ինչ որ հույս կա, որ կարող է ԲՀԿ-ն իր մանդատների տերը դառնալ։ Հակառակ դեպքում ուղղակի այս ընտրությունների լեգիտիմությունը 0 է։ Զորոյական է դառնալու։ Սա ուղղակի ակնհայտ է։ Բայց իմ մտածումը ես ասել եմ, եթե պայքարը մտադրված ենք շարունակելու, ուրեմն պետք է ունենալ մաքսիմալ հնարավոր գործիքակազմ այդ պայքարը շարունակելու համար։ Մանդատները դա այո պայքարի գործիքակազմ է։ Եվ տվյալ դեպքում ստացվում է ոչ լեգիտիմ ճանապարհով իշխանությունը պետք է ստանա մանդատները եւ քրտնինքով եւ տառապանքներով անդիմության կողմից ստացած մանդատներից պետք է հրաժարվել։ Սա զուտ տրամաբանության շղթան եմ ուզում նկարագրել, բայց որոշումը չկա։ Մենք պատրաստ ենք եւ այն տարբերակին եւ այն տարբերակին ուղղակի պետք է լինի ընդհանուր որոշում անդիմադիր շարքերում եւ ինչ ասացի դա իմ ազնական ուղղակի պատկերացումներն է, որը բետոնացված չի հեչ։ Երևի սրանով եզրափակենք